Տաղավարում է տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանը, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք, եկաք։ Մյունխենյան հանդիպումը ավարտվեցին, շուշ 15 հանդիպում ընդհանուր առմամբ տեղի ունեցել, բայց ֆորմալ եւ ոչ ֆորմալ, բայց կարծես թե ուշադրության ամենաշատ արժանին Բլինքենի նախաձեռնությամբ կազմակերպված երկկողմ ֆորմատներ, որի ժամանակ բազմաթիվ հարցեր են քննարկվել այդ թումներ Լաչեի միջանցքի հետ կապված, ամեն դեպքում պաշտոնական հաղորդագրություններն են այդպես ասում։ Ու տպարություն է ստեղծվում իրականում Փաշին եւ Փաշինյանի եւ Ալիևի համար, առանցքային էր հենց այդ հանդիպումը եւ մենակ դրա համար արժեր գնալ հասնել Մյունխեն։ Ինչ ակնկալենք սրանից, ինչ է սա մեսիջ նաև Մոսկվային, որ ամեն դեպքում Ամերիկան վերցնում է ավելի հիմնարար եւ հիմնական է դարձնում հենց Վաշինգտոնյան տրեքը, եւ արդյոք որևէ արդյունքի հնարավոր է հասնել, եթե հողի վրա Մոսկվան է, իսկ հեռվում Ամերիկան, բայց ավելի լուրջ կարողություններով։ Նախ շնորհակալություն հավերի համար։ Իմ կարծիքով այս պահին գոնե շատ խորանալու կարիք չկա։ Ամենա ակնհայտ արդյունքը, ուրեմն այս երակոմ հանդիպման այն է, որ տևական ժամանակ ըստ էության փակուղում հայտնված բանակցությունները կարծես թե վերագործարկվում են։ Այս է կարևորը, որը ըստ էության շատ ավելի հստակեցնում է պատկերը հետագա գործընթացների առանձին քաղաքական դաշտում, քաղաքական հարցում, որտեղ մենք գիտենք, որ վերջին երակոմ բացահայտ նախապատրաստված հանդիպումները երկրների ղեկավարների մակարդակով տեղ ունեցան Սոչիում։ Սոչիից հետո մենք չունենք հանդիպումներ, հանդիպում պետք է լներ արտգործնախարարների մակարդակով Մոսկվայում, որը չեղարկվեց, իսկ Լաչինի միջանցքի արգելափակման գործողությունից ի վեր փաստացի փակվում էր հայտնել ամբողջ բանակցային գործընթացը, եւ այս հանդիպումը եւ բանակցություններով եւ Միացյալ Նահանգների կողմից այս գործընթացը վերագործարկելու պատրաստակամությամբ փաստացի ականատեսենք, ուրեմն մի իրողության, որ մեր տարածաշրջանում գործընթացներ այս փակուղային եւ անվտանգային հարցերի կրկին օրակարգ բարձրանալու իրողությունները մի փոքր ավելի ստվերվում են քաղաքական գործընթացների ազդեցությամբ։ Կարող է սա առարկայական առարկայորեն փոխել բանակցողին կամ միջնորդին հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացում, թե մենք պիտի հաշվի առնենք, որ Ռուսաստանը շարունակում է այստեղ հողի վրա մնալ։ Ավելի պարզ, Ամերիկան ամբողջությամբ կարող է ռուսների ձեռքից տանել միջնորդությունը հարավային Կովկասում, թե ոչ։ Իհարկե կարող է, բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա, խոսեցինք Սոչի մասին։ Սոչում փաստացի Ռուսաստանը կարողացավ առաջարկել առավելագույնը, ինչ կարող էր, ինչի հնարություն տվյալ դեպքում ուներ եւ ինչ կարող էր պարտադրել կողմերին, հակամարտ կողմերին, իսկ այն փաստաթուղթը, եթե հիշում եք, որևէ որոշակյություն չէր պարունակում իր մեջ, հա, բացի խաղապաների շնորհակալություն, բացի խաղապաների ընդհանրապես Ռուսաստանի ազդեցության մասին շեշտադրումներից եւ ռուսա երակոմ մի քանի փաստաթղթերի կամ հայտարարությունների վերաբերյալ շեշտադրումներից։ Իսկ այս պարագայում մենք տեսնում ենք հակառակը, Միացյալ Նահանգների կողմից առավել ակտիվացման հնարավորություն, եւ սա էլ օբյեկտիվ է, ինչու՞, որտեւ տեսեք, Մոսկվայից հետո, Սոչիից հետո կամ ռուսական հարթակից հետո ըստ էության ձախողվեց բրյուսելյան հարթակի հանդիպումը, չէ՞, հայկական կողմից նախապաշտպան Պրայան ձևաչափով շարունակումա, որ Ադրբեջանը մերժի։ Այսինքն այստեղ կարևոր է, որ իդեմս Միացյալ Նահանգների մենք տեսնում ենք նոր ուղղորդող դերակատարների, բայց եւ այնպես անգամ Բլինքենի հայտարարությունները, հա, այս հանդիպման հետ կապված ցույց են տալիս, որ Միացյալ Նահանգները չի էլ շտապում առայժմ շոկեքարշի դերակատարում ստանալ այս գործընթացները, այսինքն նա փորձում է խթանել երկկողմ բանակցությունները կամ ինչպես իրենք են նշում իրենց գործընկերների միջնորդությամբ, այսինքն Բրյուսելի միջնորդությամբ բանակցությունները, բայց ոչ միանշանակ շոկեքարշի տեսքով ուրեմն առաջ տանելու այս գործընթացը։ Ես ամենայն դեպս այսպեսին եմ գնահատում ուրեմն Մյունխենյան բանակցությունները։ Պոն Պետրոսյան, այն որ Բլինքենի գլխավորությամբ տեղի ունեցավ այդ հանդիպումը, ոչ թե Բրյուսելի, խոսում է այն մասին, որ եւ Երևանում եւ Բաքում Բրյուսելի նկատմամբ
չկա նույնքան վստահություն, ինչքան Վաշինգտոնի, թե քանի որ Պրահայի հանդիպումից հետո եւս մի հանդիպում պիտի տեղի ունենար եւ Հայաստանը պնդեց, որ դրան պիտի մասնակցի նաեւ Մակրոնը, այդ ժամանակվանից Բաքուն մերժել է եւ դեռեւս կոնսենսուս չկա Բրյուսելի ֆորումում։ Ըստ էության բոլորը միասին, որովհետեւ տեսեք, իրականում Բրյուսելից հետո Սոչից հետո կամ Պրահայից հետո ինչ որ խառնաշփոթ էր այդ ֆորմատների հետ կապված առաջացել, եւ տվյալ դեպքում կարծես Միացյալ Նահանգների ձեռամբ փորձ է արվում կրկին վերադարձնել բանակցային գործընթացը, մի հարթություն, որը անկալելի է եղել բոլոր դերակատարներին, բայց այստեղ մի կարևոր նրբություն կա, ինչու էր հայկական կողմը պնդում Ֆրանսիայի ներկայությանը, որովհետեւ ակնհայտ էր, որ մի կողմից Բրյուսելը չունի համապատասխան լծակներ Ալիևին ավելի կառուցողական հում բերելու համար, մյուս կողմից նման լծակները կամ գուցե նաև ցանկության բացակայությունը չկա Ռուսաստանի պարագայում, եւ այս դեպքում փաստացի Հայաստանը, եթե այսպես շատ պարզ նշենք, մնում էր մենակ, հա, ինչ որ ուրեմն Ալիևի կամ Ադրբեջանի ուրեմն անզիջում դիրքորոշման, ուրեմն որևէ կերպ, որևէ հարցում փոխզիջման չգնալու կամ բանակցության անգամ չգնալու, ուրեմն այս կեցվածքին եւս տեսան գործընթացը հայտնվում էր փակում։ Հիմա Միացյալ Նահանգների ձեռամբ կարծես թե ուրեմն փորձի արում խթանել գործընթացը, բայց Ադրբեջանին հատկապես բերելով ավելի կառուցողական հուն։ Կստացվի թե ոչ, բարդ է ասելը, բայց այն որ գոնե կարճաժամկետ հեռանկամ դրա հնարավորությունը կա, կարելի է այդ մասին կանխատեսել, ինչու, որովհետև պետք է շատ ավելի լայն համատեքստում դիտարկել գործընթացը, մեր տարածաշրջանային իրողությունների համատեքստում, Թուրքիայի խնդիրներով պայմանավորված Ռուսաստանի մոտեցումներով եւ այլն, հա, այսինքն որոշակի փուլ Ադրբեջանը մեծ հաշվով պետք է գնա ավելի, պետք է դառնա ավելի կառուցողական, քանի որ մեծ հաշվով այլ ընտրանք չունի, քանի որ այս պահին Թուրքիան չի կարող այն աջակցությունը ցուցաբերել, որը կար մինչև երկրաշարժը։ Սկզբում Փաշինյանը հարավային Կովկասի նվիրասպանալին չէր մասնակցել, ամեն դեպքում տեղեկատվությունն այդպեսին էր։ Հետո Բլինքենի հետ հանդիպումը, եթե չեմ սխալվում, եթե սխալվում եմ, ուղղակի քննարկում եմ, հետո Բլինքենի հետ հանդիպումը տեղի ունեցավ եւ հայկական կողմը հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը ներառվել է պանելի մեջ եւ պանելը կայացավ։ Իլհամ Ալիևը շատ ժամանակ չզբաղացրեց հարթակում, մեծ մասը զբաղեցրեց Նիկոլ Փաշինյանը, ու հետաքրքրական այն էր, որ Վարողը հենց հայկական, հայ-ադրբեջանական կոնտեքստի մեջ պահեց ամբողջ պանելը, խոսելով հակամարտության մասին, խոսելով կարգավորման մասին, Իրակլի Ղարիբաշվինին առհասարակ խոսք չհասավ հարցի պատասխանից բացի։ Արդյոք ու հենց այդ պանելի ժամանակ էլ Իլհամ Ալիևը հայկական կողմին անվանեց կապիտուլյանտ։ Այսինքն դուք կապիտուլացվել եք, հետեւապես պիտի անեն, ինչ որ ձեզ պարտադրում են։ Արդյոք Բլինքենի հետ հանդիպումից հետո ձևավորվել էր այնպիսի իրավիճակ, որ Իլհամ Ալիևը իլուր նստածների պիտի հայկական կողմին անվաներ կապիտուլյացիայի ենթարկված, եւ արդյոք սա արդեն չի խոսում այն բանի մասին, որ անգամ ամերիկյան կողմը չի կարողանում այդ կառուցողականությունը պարտադրել Ադրբեջանին, ինչպես են լուծելու, եթե ոչ Վաշինգտոնն է կարողանում կառուցողական դաշտ բերել, ոչ Բրյուսելը, ոչ Ռուսաստանի դաշնությունը, ըստեղության Իլհամ Ալիևը անզիջում պայքարի մեջ է, իր դիրքերը ոչ մի կերպ չի։ Ինչ է ուզում Իլհամ Ալիևը։ Իլհամ Ալիևը ուզում է այն, ինչ հնարավոր է, եւ նրա ախորժակն, ինչպես ասում են, ուտելիս ավելի ու ավելի բացվում է։ Տեսեք, դուք հավում արեցիք նրա այսպես կապիտուլյան արտահայտությանը, բայց սա առաջին անգամը չէ, որ ադրբեջանական կողմը նման եզեր կիրառում է, բայց ուղիղ ուղիղել կիրառել է, բայց գիտեք ինչն է հետաքրքիր, որ սրա համար նրանք ունեն, հա, գոնե այսպես տակից դուրս դա խոսքի տակից դուրս գալու հնարավորություն հղում անելով գոնե ներհայաստանյան դիսկուրսին, հա, եթե երկրի ներսում երկրի ղեկավարին համարում են կապիտուլյանտ, ապա ինչու ոչ պատերազմը հաղթած ուրեմն թշնամի երկրի ղեկավարը չի կարող օգտագործել այդ եզրը, հասկանաք։ Իսկ այստեղ ավելի շատ Ալիևը եկել էր
վերահաստատելու իր հաղթացի, ուրեմն որպես կարգավիճակը, բայց ասեմ ձեզ, որ ընդհանրապես նաև Մյունխենի համաժողովի շրջանակներում նման ձևաչափերը առավելապես այսպես բանավիճային կամ հրապարակային ուրեմն խոսքի հարթությունում են, և դրանց տակ պետության դիրքորոշում, որպես այդպիսին շուշապել, այդքան էլ ճիշտ չի լինի, այսինքն նրանք եկել են, խոսելու են, խոսում են, հայտարարում, փորձում են այդ իրավիճակում հաղթած կամ ավելի լավ դիրքերից դուրս գալ և վերադառնալ իրենց երկրներ, և այդ ուրեմն քննարկումների ժամանակ ունեցած ինչ-որ հաղթատղթերը հատկապես ծառայեցնել ներքաղաքական օրակարգ, որտեղ իրական քաղաքական օրակարգերում նման ուրեմն հրապարակային բանավեճերը մեծ տեղ չունեն, և ես կրկնում եմ, որ որևէ երկրի ղեկավարի հայտարարություններից, հա, մենք չենք կարող այդ ֆորմատի ձևաչափով հստակ գնահատական տալ, թե երկրի քաղաքականությունը ինչ-որ փոփոխություն է եղել, և այլն, և այլն, ոչ, չկա նման բան, պետք է դատենք իրողությունները, իսկ մեծ հաշվով առնվազն վերջին մեկ ամսվա ընթացքում ամենակարևոր իրողությունը, որ արձանագրվել է մեր տարածաշրջանում և որը կարող է ազդել քաղաքական գործընթացները, դրանք երկու շատ պարզ ուրեմն գործոններ են, մեկը Թուրքիայի երկրաշարժը, որի մասին ես արդեն նշեցի, և նաև հայկական կողմի քայլերով պայմանավորված Թուրքիայի վարկը որոշակիորեն կանխատեսելու պահելու հանգամանքը, և իհարկե Եվրամիության դիտորդական առաքելության արդեն ուրեմն գործարկումը Հայաստանի առաջ, այլ բան չի փոխվել մեծ հաշվով, սրանք են հենց քաղաքական իրողությունների վրա ազդող հիմնական պայմանները, այլ ոչ Մյունխենյան համաժողովի մանավանդ պանելային քննարկման ընթացքում հնչեցրած տեքստերը։ Իհարկե նաև խոսեցինք Եռակողմ հանդիպման մասին, որը պարզապես խթան է հաղորդելու բանակցային գործընթացին, բայց դրա տակ էլ դեռևս բովանդակություն մեծ հաշվով չկա։ Պոմպետության, Ադրբեջանը իր գործողություններով ապա լեգիտիմացնում է նոյեմբերի 9-ի փաստը, թե ոչ հաշվի առնելով այն փաստը, որ ռուսական կողմը պատասխանատվությունն էր անխափան պահել միջանցք, բայց ադրբեջանական կողմը փաստորեն խաթարում է։ Հիմա այս դեպքում Մոսկվան և Բաքուն համագործակցում են իրար հետ, թե իրար դեմ են խաղում։ Տեսեք, մեծ հաշվով նոյեմբերի 9-ի փաստաթուղթը դրա կամ այդ հայտարարության հեղինակ երկրներից ցանկացածը, ով ինչպես կարողանում է և ցանկանում է, շրջանցում է դրա դրույթները, անգամ Հայաստանի Հանրապետության պարագայում կա, հա, ես չգնամ Ռուսաստան, չգնամ Ադրբեջան, իսկ տեսեք, նույն ճանապարհների ապաշրջափակման հարցը, որը պետք է տեղի ունենար և նաև Հայաստանի Հանրապետության մասնակցությամբ, դա էլ չի կատարվում, մենք ունենք մեր հիմնավորումները, բայց եթե գալիս ենք ըստ պարտավորությունների, մեծ հաշվում բոլոր խաղացողներն էլ ըստ իրենց շահերի նման աշխարհակական անկայուն իրավիճակում փորձում են շրջանցել կամ ստեղծել հնարավորություններ նոյեմբերի 9-ի ձևաչափը փոխելու, նոր ձևաչափ ստեղծելու։ Դիցուք Ադրբեջանի վարկը հենց դրան է տանում, այսինքն այնտեղ տեղ գտած որոշ արտահայտություններ կամ ձևակերպումներ, որոնց մասին մշտապես հայկական կողմն էլ հիշեցնում է Ադրբեջանի նախագահին, ինչպես նաև այդ պանելային քննարկման ժամանակ, Լեռնային Ղարաբաղ եզրը, այնտեղ Լաչինի միջանցքի հետ կապված պարտավորություն, և դրանք այնուամենայնիվ խոչընդոտ են Ադրբեջանի համար, այնտեղ կան դրույթներ, որոնք չեն բխում նաև Ռուսաստանի դաշնության շահերից, հա, և այստեղ յուրաքանչյուրը, օրինակ նույն վերջին կետը ճանապարհների ապաշրջափակման, որն այս պարագայում նաև Ռուսաստանի դաշնության շահերից է բխում շատ արագ կերպով կյանքի կոչելու, և փաստացի այնտեղ տեղ գտած ոչ միանշանակ ձևակերպումները խոչընդոտում են, հա, այդ նաև այդ կետի իրականացմանը։ Նույն Լաչինի միջանցքի հետ կապված կետը, որը ևս Ռուսաստանի դաշնությանը տրված է իրավասություն հստակ, որը նա ստացան չի կարողանում իրականացնել, հա, նույն ընդհանրապես այս փաստաթղթի և այս ձևաչափի հետ կապված լեգիտիմության շատ խարխլուն մակարդակը խաղապահներում մանդատի բացակայությունը, որը ևս
ըստ էության չի բխում Ռուսաստանի արտաշարժ, այսինքն կոմից յուրաքանչյուրը փորձում է այս պահին շրջանցել այս փաստաթուղթը եւ հիմա նշել, որ այդ փաստաթուղթը անկյունակարային է մեր տարածաշրջանում կամ Հայաստան-Ադրբեջան կամ Արցախյան հիմնախնդրի կարգավորման գործընթացում բնավել այդպես չէ։ Պարոն Պետրոսյան, բայց դա այդ հայտարարության մեջ կան բազմաթիվ դրույթներ, որոնք դիտարկում են նաև արևմուտքի կողմից։ Տեսեք, արևմուտքն է, չի ասում դեմարկացիա, դելիմիտացիա խաղաղության պայմանագիր, ապա շրջափակում։ Մի առանցքային հարց կա, կարծես, երկու միջնորդների առաջարկների մեջ, որ մի միջնորդը ասում է սարսնել Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը, մյուսը ասում է լուծել Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը։ Ինչպես հասկանալ, որ կողմի միջնորդությունը եւ առաջարկներն են Հայաստանի համար լավագույնը, թե այստեղ արդեն բխում ենք պարզապես միջնորդի կարողություններից, ոչ թե նրանց առաջարկած լավ ու վատ տարբերակներից։ Լսեք, դրանք նոյեմբերի այդ ձերածս տարբերակները նոյեմբերի 9-ի փաստաթղթի հետ որևէ կապ չունեն, որտեղ նա ընդհանրապես հրադադարի փաստաթուղթը եւ որոշակի առնով ճանապարհային քարտ է, որը ինչպես արդեն նշեցի, այն ստորագրած կողմից յուրաքանչյուր ինչ կանով կարողանում է շրջանցում է Արցախյան հիմնախնդրի կարգավորման կամ Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման մասով դրանց առանցքային խոչընդոտներից մեկն էլ հենց այն է, որ դրա կարգավորման հետ կապված կամ այդ խնդիրների կարգավորման հետ կապված չկա միակ միջազգային ճանաչված հարթակ, այլ նման աշխարհակահաղական մրցակցության պայմաններում, անկամ հակամարտության պայմաններում պարզապես այսպես աշխարհակահաղական հակառակորդները փորձում են մեկը մյուսից փախցնել այս տարածաշրջանի համար այդ առանցքային հիմնախնդրի կարգավորման գործընթացը։ Սա է հիմնական, եթե մենք գտնվենք աշխարհակահաղական այլ իրողությունների պայմաններում, լիներ ինչպես մինչև ենթադրենք 2020 թվականի պատերազմը, գիտենք, որ կա մեկ ձևաչափ, դա ԵՀԿ Մինսկի խմբի եռանախագահության ձևաչափն է, եւ եղած մյուս ձևաչափը դոմնա մոսկովյան առանձին ձևաչափներ կամ ռուսական կամ կողքից արևմտյան առանձին փորձերը, դրանք էլի որպես այսպես աջակցություն էին, հա, այդ ԵՀԿ ձևաչափին, բայց հիմա մենք տեսնում ենք հակառակ իրողություն, այսինքն աշխարհակահաղական մրցակցությունը դրսևորվում է նաեւ մեր տարածաշրջանում եղած հակամարտությունների կարգավորման process-ում, որը ոչ միայն բարդացնում է, այլ շատ ավելի այսպես սրում է եղած հակասությունները եւ խաղացողներից կամ անգամ հակամարտ կողմից յուրաքանչյուրը անհրաժեշտության դեպքում կամ ըստ ուրեմն պատահության հաճախ փոխում է իր համար տվյալ պահին ուրեմն ձևաչափի առաջնահերթություն, եթե նրան ձևը, օրինակ Ադրբեջանը հենց այդպես արեց, երբ որ դեռևս անցյալ տարվա կեսերին, երբ Ռուսաստանը այդքան էլ չէր խորացել ուկրաինական ճգնաժամը եւ դեռևս որոշակի ազդեցություններ, նա պնդում էր, որ պետք է Արցախյան հիմնախնդրի կարգավորման թողնել ապագային, հա, քանի որ այս դրույթը ձեռնտու չէր Ադրբեջանին, Ադրբեջանը շատ արագ կերպով անցում կատարեց Բրյուսելյան հարթակին, որտեղ ուղիղ կերպով պարտադրվում էր գնալ լուծման առանց լուրջ երաշխիքների Արցախահայության համար, հա, եւ այսպես տարբեր խաղացողների մանևրները հանգեցին նախ սեպտեմբերյան ագրեսիային Ադրբեջանի կողմից, հետո էլ ընդհանրապես բանակցության գործընթացի սառեցմանը։ Ամփոփելով Պարոն Պետրոսյան, արդյունավետ էր առհասարակ Մյունխենում տեղի ունեցած երկկողմ հանդիպումը, եւ առհասարակ ինչ որ կերպ կարող ենք գնահատական տալ Մյունխենյան այցին Փաշինյանի, թե սա պիտի տեղի ունենար, որովհետև մեր բացակայությունը խոսել բացարձակապես այն բանի մասին։ Ավելի լավ է տեղի ունենար, քան տեղի չունենար։ Միանշանակ արդյունքները շատ ավելի դրական են, քան այսպես ես չեմ ուզում հանգնել քարոզչանը, իհարկե խնդիրներ էլ կային, որի մասին նաև մեր ուրեմն հանրային խոսությունում նշվեց, բայց կա նաև ձեռբերումներ, առնվազն կրկնում երկկողմ հանդիպման կարողության մասով պետք չէ, հա, թերագնահատել, որտեղ կրկնում մեզ համար շատ կարևոր իրողություններ են արձանագրվում։ Տեսեք, Թուրքիայի հետ կապված իրողություններում Արգոս նախարարի այցը եւ ընդհանրապես Հայաստանին ցուցաբերած աջակցությունը մի կողմից Թուրքիայի վարկը ավելի գոնե կարծես ժամկետ հեռանկարում ավելի կառավարի դարձրեց
Մյուս կողմից Մյունխենում տեղի ունեցած բանակցությունը եւ Միացյալ Նահանգների ներգրավվածությունը Ադրբեջանի վարկն է փորձում ավելի կառավարելի դարձնել, Եվրամիության առաքելության գործարկումը եւս, այսինքն այս համատեքստում մենք տեսնում ենք որոշակիորեն գոնե կարճաժամկետ հեռանկարում անվտանգային ավելի կանխատեսելի իրավիճակ։ Իսկ սրանցից իմ թվարկած 3 իրողությունները մեկը մեզ հետ փոխկապակցված են եւ առանց մեկի այս պատկերը լիարժեք չէր։ Այնուամենայնիվ հետևաբար չափազանց կարևոր էր այցը եւ հատկապես Եռակողմ հանդիպումը, բանակցությունները եւ դրանով վերագործարկված կարգավորման գործընթացը։ Հոն Պետրոսյան, շնորհակալ եմ շատ ձեր դիտարկումների համար, շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք։ Եկակ մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ տաղավարում Գյուրանկալեի տարածաշրջանային հարցերով փորձագետ Արմեն Պետրոսյանին, մնացեք մեր եթերում, շարունակում ենք։ Thank you.